Թե հարազատների հետ հանգիստ շփվելու, այլ արտաքին աշխարհի հետ, հեռախոսային կապի, բուժզնման, տակացուցիչ օգտագործելու, նույնիսկ փակ դրան հետևում զուգարանից օգտվելու մասին։ Այժմ կարելի է խուցը տակացնել, զուգարանները դուրսել, գործում է բուժզնման աշխատասենյակը, բացվել են նաև սպորտային խուց և ուսումնական դասարան։ Ուսումնական դասարանը միաժամանակ օգտագործվում է որպես մշակութային և հոգևոր կենտրոն։ Այստեղ կնքվում են դատապարտյալները։ Շուտով բացվելու են օտար լեզուների և համակարգչային դասընթացներ։ Ընդ որում համակարգչին թերապետող դատապարտյալները, իսկ կան նաև այդպիսիները, կարող են իրենք էլ դասավանդել։ Վերանորոգման և բարելավման աշխատանքները Նուբարաշենում շարունակվում են։ Թեև նշենք, որ այս կառույցը մասնագետների համոզմամբ արատավոր է հիմքից և ուշ թե շուտ առաջանալու է նոր շենքի անհրաժեշտություն։ Փոխվել է Նուբարաշենի աշխատակազմը։ Սադիստական հակումներ դրսևորող աշխատողները բոլորը հեռացվել են։ Մի անգամ պետին զարցրեց խոսակցության մեջ իմ պետը։ Ասես չեմ են իմանում ով եմ արաս, ես մուտացիայի մեջ եմ ամեն։ Ես չեմ ամ, մարդ եմ, գազան եմ, ինչ եմ, այնենց որն եք կծել են ես պայմաններ եք ստեղծել, ես սկի չեմ է կամ կողում որոշվեմ, ես ով եմ ընդհանրապես, ինչ կենթանի եմ, ինչ եմ ես, հա իրոք էլ ես պայմաններ ես, հանի պարկ աստու էտ, ասաց մուտացիայից մի մարդուկոն վերականնվում է, որտեղ պայմանները բան արդեն համապատասխանում է։ Նամանավանդ էլ հարգասու է սովապետ ինտեղակարգենին և այդ, հանցոր աստված նվեր ապրգ է մեզի։ Իրոք լավ մարդիկ են, մարդկային են, որենքի սամաններում էլ չեմ ասում ընձի կապոպիվ տանդելում։ Ուղակե որենքի սամաններում են ամեն ինչ անում, լրի մարդկային ձևով վեսպրիձելություն չեն անում։ Սխալ, արի սխալի դիմաց կունը ստանում ես, բայց ոչ թե ամենց չանես հաճույքի մատը ստանում։ Իսկ առաջնից մարդիկ աշխատող էր, դուրս է երևի կնոջ հետ վիճում էր, գալիս էր, մորը թափում էր մեր վրա։ Ես էլ էր, ով սաղ կյանքը մի հատ շրջապատից դժգոհ համնաց է, այսօր ստեղ աշխատում, մորը գալի թափում էր մեր վրա։ Հարկասը էր ամեն ինչը պրծավ։ 2000 թվականին Կարմիր Խաչի ներկայացուցիչները, ծանոթանալով Նուբարաշենի դժոխքային պայմաններին ու հատկապես զոնտ կոչվող լույսն ու արևը փակող երկաթյա պատուհաններին, փոխանակվում էին տպավորություններով դատապարտյալների ներկայությամբ, բնականաբար խոսում էին անգլերեն, երբ նրանցից մեկը ասաց, որ նման դաժանություն չի տեսել ոչ Վրաստանում, ոչ էլ Ադրբեջանում, դատապարտյալներից մեկը, որը տիրապետում էր անգլերենին, պաշտպանեց Հայաստանի Հանրապետության հեղինակությունը, բացատրելով բանդի պայմանները երկրի սոցիալ-տնտեսական կացությամբ։ Իսկ մենք կարծում ենք, որ ծմախ դատապարտվածները զուրկ են ոչ միայն հայրենասիրությունից, այլ ընդհանրապես ոչնչացման արժանի հասարակության թափթփուկներ են։ Ես ուղղադրության հեռուստատեսության մի քանի ծանր գործեր, որ կան այդ 42-ի մեջ, ասենք թե մի 4-5 գոտի շատ սարսափելի, ասենք թե ծանր գործ են կատարել, անընդհատ հեռուստատեսության լրատվական միջոցներով այս մարդկանց գործերն են ներկայացնում, ընդհանուր ժողովրդի ներշնչելով են միտքը, որ Հայաստանի մահապարտները սարսափելի գազաններ են։ Բայց այն գործերը, որոնք դրի մարկանից դուս դատվելու մահապատիժ են ստացել, որ դրա համար մարդիկ ինվես տարի ազատազրկում են ստանում, դրանք ցույց են տալիս, անընդհատ են ծանր գործերը ու միշտ նույնն է, որ մարկանց մոտ կարծիք փոխեն, իբր Հայաստանում մահապարտի դատապարտյալը գազան է, նա դասարակորինակ բերեն են թիման վրա, երկու հոգի փախուստ կատարեցին Գորիսի բանտից, էլի 42 մահապարտների մեջ են, 15 օրից ավել մնացին ազատության մեջ ու բռնվեցին այն պատճառով, որ փող չունենալու պատճառով բռնվեցին։ Դե եթե այդ գազաններն են, ոնց որ միշտ ներկայացվում է, փող չունենալու մահապարտի, որ փախուստ է կատարել բանտից, որ գիտի կամ բռնելու դեպքում սպանելու են, կամ էլ
անվերադարձելի մահապարտանա, ցմահականանա, ամբողջ կյանքը պետք է դադարի։ Եթե նա իրոք այդ մանյակն է, որ ժողովրդի մեջ ապրելու իրավունք չունի, ո՞նց կարող է պատահի փող չունենալու դեպքում ընկնե անհետանելի իրավիճակի մեջ ու այդ պատճառով բռնվի։ Նա առնվազն դուք պատահական մարդու էլ կսպաներ գրպանի փողը վերկալելու համար, որ նրան ճամփա ստեղծի Հայաստանից փախնելու համար, բայց այդ մարդիկ չարին, չէ՞։ Այս փաստ ապացուցա, որ այն անցագործները չեն մահապարտները այսօրվա ոնց դատել են, այն մարդիկ չեն, այն մահապարտի արժանանի մարդիկ չեն, որ ներկայացնում են այդպես մամուլում կամ հեռուստատեսության։ Գազաններ չեն։ Սա աղել մեկը, օրինակ, երրորդ կուրսի ուսանողը սովորող բժշկական կրտված տղայ է, հեն մյուսը գրված տղայ է, բայց ոչ հոգեկան խանգարումով, միակ պարսիկի սպանության համար է, այդ երկուսը որ փախել է, եթե գազան էին, հասարակման տաքսու շոֆերը ես չենք կայնացնեին կամ միակ վարորդի լուբոր, ով ռասկար կսպանեին փողի համար, բայց չեն արել այդ մարդիկ այդ բանը։ Համար անարդար է, որ մահապարտներից մի 5-6 ծանր գործեր, որոք իրոք խոսքի կամ ոչ իրոք մահապաճի արժանի են կամ չէ, ամենայն դեպս գործերը որ ծանր է, որ դրանց միջոցով ժողովրդին ներշնչում են, իբր ամբողջ մահապարտները մի կատեգորիայի տակ են։ Օրինակ գնա Գորիսում է, այնտեղ օրինակ կա, օրինակ այս վերջերս էլի մեկին դատապարտեցին Աշոտ ոնց էր ազգանում է, Զատիկյանքը, գործը նայում ես, 5-6 տարվա սրոկը, եկալեցը մաղտովին, թե մահապատիր լավ չէ, մեր ինչում էր, իպր թե գայշնիկի սպանություն, հա, բայց ոնց նայում ես գործը տենչ չէ, մարդը մեղ չունի, դե ոնց ուզում ես նայել գործը, մեղ չունի իրոք այդ մարդը, Երևանում։ Ոնց ուզում ես նայ, այդ մարդու ձեռից մարդ չի մեռը, հենց իրանց տված գործ բաներով, քնիշների գրածով, բանով, ցուցմունքներով, վկաներով, ոնց նայում ես, այդպես չի, հնարավոր չի, վերկարը մարդում ցմա, թե մահապատժեն էլ տվել, կարծեմ ցմա, այնտեղ կա խոսքը, օրինակ, Ռուսաստանի գործը, որ այդ մարդում բավջե իրավունք չունեն ոչ ըստ դատելու, ոչ ըստ պահելու, եկալ ես թե դատը մահապատժեն տվել, ըստեղ էլ պահում են, մեռավ տվեն բողոքելով, ուրդե հանցանքն արել եմ, ընձի տարեք այդ երկրում, որտեղ որ ես հանցանքն արել եմ, այդ երկրում ունենքը սենցը։ Չէ, էլի, արդեն մի 7-8 տարի դա է նստած, հիմա տղա, թոքերի կեսը չկա եւ այլն։ Ասեցի ինձ, ես սպանություն չեմ կատարել, ինձ չեն մեղադրում սպանություն կատարելու համար, ոչ էլ իմ վրա հին ֆեյական օրենսգրքի 17 հոդվածը կա, այսինքն ոչ դրտիչ եմ, ոչ կազմակերպիչ, ոչ հրահանգող։ Ինչ հոդվածը դա։ Ինձ դատապարտել են ֆեյական 99 հոդվածի առաջին եւ 7-րդ մասով, սպանության մասնակից։ Սպանությանը մասնակցելու, իսկ սպանողը ասենք իմ գործընկերն են, քչել մեր դրդում կամ եւ այլն, խոստովանում է կատարվել է քնությամբ ապացուցված եւ այլն, սա նորմալ, ոնց որ կարթնա։ Իսկ դուք որտեղ եք սպանության։ Ես սպանության գտնում էի մեքենայի մեջ։ Այսինքն դուք չեք տեսել այդ սպանությունը։ Չէ տեսել եմ, չէ, կրակոցի շուրը մեկը տեսել եմ, կրակվել է, կրակոցը եղել, ինչ եղել, պարզվել է, որ ադրճանակը ինքնաշեն էր խլացուցիչով, ես նոր պարոն Աղան Հոսեփյանին ասեցի, որ քնիչի գրածը պարզապես աբսուրդ է, քնիչի գրած եզրակացության գիտեք ինչ է մեղադրականի մեջ, դատավճիռում է, որ իբրև մամայի բանին, բնակարանին հարստությանը տիրանալու համար որոշել են մամային առևանգեն սպանեն տիրանան բանալիներին, գնան գողություն կատարեն, ես էլ ասեմ, պարոն Աղան Հոսեփյան, խոստացել է, որ հիմա իմ գործը նայի, պարոն Աղան Հոսեփյան, եթե տենց էլ հասարակ բան իրավաբան պետք չի, որ ես իմ բանում հասկանասեմ, լավ, մի րոպե, որքանով է, որ ես բողոքում եմ, ասեմ, տենց դատախազը, դատավորը, պարզապես չեն նայել, ասեմ, լինենք, հասարակ բան եմ ասեմ, ասեմ, եթե մարդ նախորոք հայթայթում է, ճիշտ է, առաջից որոշել ենք բնական գողություն կատարել, երկու անգամ փորձել ենք,
Երկու անգամ չի ստացվի կոտրել դուռը, որոշեցինք ասենք թե գրպանատի միջոցով գրպանից պայուսակից գողանան բանալն է, դա է, որ գրպանաչ չկարողացան գտնել, որոշեցինք արևանգել, դա արևանգում որոշեցինք այս ոնց է, նայեցինք իրա գրաֆիկը ոնց է դուրս գալիս, երբ է գնում աշխատակին, ինչ տրանսպորտից է օգտվում, եկանք ասենք նրան, որ տրանսպորտը արդեն որոշեցիք, ինչ տրանսպորտա, տրանսպորտը գտանք, նույն տիպի տրանսպորտը երազմանգիշը մեքենա, գնացինք պայմանավորված տեղը, օրը, կանգնեցին, նախորը հայթայթել էի քնաբեր հեղուկ եֆիր տեսակի, որպեսի քնասնենք, կապենք, հաջորդ մեր գործընկերը, պարաններ, ոնց որ կարգն է առևանգան սխեման, ամբողջությամբ պարզ հասկանալի, նստես այդ կինը, խափեցին, դե պարզ է, իրեն մարշուտ ասացինք, նստեց, հասել են կինորա Ռասիայի մոտ, հին կինորոս է Արարատի հիմա որ կոչվում, այդեղ տղաները գցեցին գետին, ես առջևի մասի դիրազին դեղը փոխանցեցի, տղաները թաշկինակի վրա լսեցին, դրեցին բերնա ու սկսեցին ոտքերը ձեռքերը կապել, դե մենք դրանից հետո մի ինչ որ մեր ինֆորմացիան, որ ասենք թե մեծ գումարի տեր է, մոտ ասենք թե 150-ից 2000 դոլարի փող ունի հարուստի, հա, հետ հեսա ես կկասեմ, որ վարորդը խուճապի մատնվեց արդենը մի քանի հատ ավարիաներից բան, տենց հասել ենք Գազանուց անցանք ու ես լսեցի Կրակոցի ձայն, շուրեկան ինչ եղավ, ասեց այդ քնից, ասեց բանա եղե այդ դեղից ոտերով իրար էր տալի, խփում էր եսկում, մենք ասում ատրճանակը պահել էին, ասում էին այ վախացնելու բանով էլի կրակ եմ, ասում անկախ իրանից այդ շարժից, դե կենտրոնական գծով էր ես վարորդը, հետո ես կարգի իրավիրում, որ սա սենց հանցագործում ենք կատարում ու գային կանգնացնի վերջը վերջույթին, ինչ պտի արդեն կատարվի, ասեց մատը սկպավ բանին, դե որ բան պահպանակ չուներ, ասեց կրակվել է բանին, կրծքավանդակին, ասեցի քաշի աջ, որոշեցին քաշել աջ կանգնը, կանգնեցինք, ստուգեցին, որ մահացել է, դե մեր նպատակ ինչ է, նախորդ հայթայթել դեղը, մյուսը, պարաններ կապել, դեղը տանել այլ վայրը, ջերմեր, որտեղ մենք որոշել ենք, արթնացնել իրանից, իսկ իմանալ հարստության տեղը, բանալ, վերցնել, գնալ, այդ հարստությանը տերը դառնալ, այդ մասին 02 թերթում էլ էր նշված, որ ասենք թե ասում ու պաստորեն իր մահը չստացվեց արդեն մահը ոչ մի ծերը, ու արդեն լրիվ գործեր ոնց որ մշակված պայմանված մեր նպատակ առևանգման մնացած գործերում չեղա, 02 թերթել էր անդրադարձի, որ ասենք թե այդ բանը քնիչի բանին էր բանանում, որ ես ինչ ես գրում էլ էի, ես ինչ ես քո եզրակացությունը չէ, որ արդեն կինոթատրոնը Ռոսեի մոտ իրանց մոտ էր բնականի բանալիները, խիմի հատ անորոշ վայրում սպանվեց, չէ որ ասենք դրանց մոտ, եթե ասենք նախորդ կանցել եք բոլոր դատական անձամներով, դեն ժամանակ մի հատ այցյաններ վճռաբե երկրորդ այցյաններ կինես, որ ներկա էր դե ինձ ընդհանրապես ասաց, որ ասես որ ես գտնվել եմ այդտեղ, ասես ոնց որ Ստեփան ջան, ասես ոնց որ ռոբոտների սենյակում էի, դա որ տիպն է, դա 1997 թվականի դեպքում, հին դատական համակարգ էր, խցերը բաժանված են 3 գույնի, դեղին, կանաչ, կարմիր, դեղինում վտանգավոր դատապարտվածներն են, կանաչում նվազ վտանգավոր, կարմիրում առավել վտանգավոր, մեզ բացատրեցին, որ դա արված է դատապարտվածների հետ անհատական վերականգնողական աշխատանքները կազմակերպելու համար։ Մեր հաջորդ հաղորդումը դեղին, կանաչ, կարմիրների մասին է։